Ոնց արքան իշխանությունը պատրաստական է արդյոք քնելու ընդդիմության առաջարկները, այսօր ինքը կանն է, չէ՞, իսկ հանգեպում երբ երբ իշխանությունը հրավիրել ընդդիմությանը որևէ քաղաքական պատրաստությունների հրապարակման հետ բոլոր հարցերը, որոնք քննարկման դաշտում են, քննարկվում են դրա համար ազգային ժողովի ուսումը։ Ցանկացած քննարկում քաղաքական մշակույթի մաս է եւ քննարկման արդյունավետությունը ցույց է տալիս պետական համակարգի արդյունավետությունը եւ կենսունակությունը։ Ընդունելի դարձնելու ենթակա առաջարկներ կան, որոնք արդեն իսկ քննարկում են ձեր կոմիտեի բանը։ Օրինակ ընտրածների հրապարակում։ Մեր կողմից ասելու ո՞ն նկատում եք։ Իշխանությունը արտահայտված է իր քաղաքական բոլորը։ Կանգնեք, երեք դրելու եք քուշերը։ Մշտական հանձնաժողովից մինչև բոլոր այն կառույցները, որոնք քննարկմանը մասնակցում են իրենց համանդրական դաշնությունների ընդրադարձակների հրապարակում։ Պետք է հանձնաժողովի հետ իշխանության նկատիչները ինչ օրինակ տարակարծություն ունեն։ Օրինական հարցեր, որ Վենետիկի հանձնաժողովը չի ընդունել այդ նախագիծը։ Ճիշտ ասած, ես նույնիսկ չգիտեմ, դեռ Վենետիկի հանձնաժողովի հետ իշխանության ներկայացուցիչները հանդիպել են, այսպես թե չէ։ Ինչպես։